Վալը Ալբորտ Ֆելիքսը նոմալ մուզիկալո նախորգանեն դոնը կոնցերտ ուղացեց Սվերդլովսկի Սվելլա Տպացա Խադուն Ֆիլարմոնիի Որսակ Ադամուն ինստրումենտի կվարտետ հրթնդես Թենզեղկե Ախամնոմի մեմ։ Концерт բացատրեց Գալաթը Բարիսը Կուլտուրայի ֆոնդ։ Գալայի ֆրթը Ռայգորդել Սեդա Արտեն ֆոնդս ազս խեստեցեն։ Պրոգրամմայ զալը դստվորսակ Ադամուն զարջտա իրո մելոդիթա Գալաթը Բարիս եղեդա քայ Արմբերտ Կուտտա ամա քավլ բոկոստա ախամտա։ Սիմդ զիլգա կաֆտ իրո մարշ ֆիյավը վարսուն ամա կոմպոզիտորը ալ խոզունվաց մստա ամա բիրա անդարտա։ Ստերցը դուվամին ֆինտեսը մազը ֆեվրալը մայը եղայադիշը տեստը ապետ վարասյուն ամախսանան դամուն կոնկուրս տլավրիատը։ Կոնցերտ ստերտել մնտանու աղտա արմբրդ վավջտել։ Կոգոյթան ժելա գազատը ելինա ինվարմացուն ռավաղտ աբուն։